Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ, ներքին գործերի նախարարի տեղակալ Կամո Ցուցուլյանը ոստիկանության ենթակա ծառայությունների անձնակազմերին է ներկայացրել նորանշանակ ղեկավարներին։ Կատարած աշխատանքի համար շնորհակալություն հայտնելով Արթուր Խուդինյանին, Կամո Ցուցուլյանը ներկայացրել է պարեկային ծառայության նորանշանակ պետ Գևորգ Զաքարյանին եւ մաղթել արդյունավետ աշխատանք։ Ոստիկանության պետը նաեւ համայնքային ոստիկանության գլխավոր վարչության անձնակազմին է ներկայացրել վարչության պետի պարտականությունները կատարող Կարեն Խաչատրյանին։ Կարևորելով բնակչության հետ կապի եւ համակարգի հանդեպ վստահության ամրապնդման գործում համայնքային ոստիկանության դերը, Կամո Ցուցուլյանը շնորհակալություն է հայտնել Կարեն Հակոբյանին եւ հաջողություններ մաղթել հետագա գործունեության մեջ։ Քրեական ոստիկանության ծառայողներին ներկայացնելով գլխավոր վարչության նորանշանակ պետ Արթուր Բարսեղյանին, Կամո Ցուցուլյանը ընդգծել է հանցավորության դեմ պայքարի եւ հասարակական անվտանգության ապահովման գործում նրանց առանցքային դերը։ Ծառայության ընթացքում արձանագրված արդյունքների համար շնորհակալություն հայտնելով Վարդան Վարդանյանին, Կամո Ցուցուլյանը վստահություն է հայտնել, որ քրեական ոստիկանության գլխավոր վարչության նոր ղեկավարի գլխավորությամբ ծառայությունը կշարունակի արդյունավետ աշխատանքը, պահպանելով մասնագիտական բարձր նշաձողն ու ծառայողական պատասխանատվությունը։ Ոստիկանության պետը նորանշանակ ղեկավարներին հանձնարարել է ակտիվացնել հանցավորության դեմ պայքարի, համայնքների հետ համագործակցության եւ ճանապարհային անվտանգության ապահովման ուղղությամբ աշխատանքը, ինչը քաղաքացիների համար առավել անվտանգ եւ ապահով միջավայրի ձևավորման, հասարակական կարգի ամրապնդման եւ համակարգի նկատմամբ վստահության բարձրացման կարևոր նախապայման է։